Հունիսի 1-ից 3-ը Հունաստանի Աթենք քաղաքում տեղի ունեցավ քիկբոքսի աշխարհի առաջնություն, որտեղ Հայաստանի հավաքականներն ներկայացնում կապանի Գարեգին Նժդեհի անվանակումբը։ Ակումբի 4 մարզիկներն էլ տուն դարձան մեդալներով՝ 1 արծաթ և 3 բրոնզ։ Մարզիկներին այս պարգևները նվաճել են համառ պայքարում։ Առաջին անգամ եմ մասնակցում աշխարհի առաջնությանը, գրավել եմ 3-րդ տեղը։ Այն շատ դժվար մրցում էր, բայց կարողացա հաղթահարել։ Գրավել եմ 2-րդ տեղը, առաջին մենամարտես մենամարտել եմ ռումինացու հետ, հաղթել, երկրորդը շոտլանդացու, երրորդ անգլացու և 4-րդ մենամարտում անգլացու հետ, չէ, ուկրաինացու հետ։ Կարողացանք հաղթահարել բոլոր մենամարտները։ Սկզբում առաջին անգամ 1/4-ում մրցեցի ֆրանսիացի մարզիկի հետ, հաղթեցի նրան, իսկ հետո իսպանացի մարզիկին, գրկինան հաղթեցի, հետո կիսաեզրափակչում հանդիպեցի գերմանացի մարզիկին, մենամարտը կայանում էր գրեթե հավասար, իսկ հետո մրցավարները հաղթանակը տվեցին մրցակցին։ Մրցունները կայացան Հունաստանում, աշխարհի մրցունները, առաջին անգամ մասնակցեցի աշխարհի մրցումներին, գրավել եմ 3-րդ տեղը, սկզբում մրցեցի պորտուգալացու հետ, հետո 2-րդ անգամ մրցեցի անգլիացու, ֆինալում գերմանացու, պոլուֆինալում գերմանացու։ Ռուբեն Սարգսյան, Արայիկ Ավետիսյան, Վաչե Գյուլբուդաղյան, Ալեն Ալավերդյան։ Այս տղաների անունները մի քանի անգամ հնչեցին Աթենքի մարզահամալիրում, 50-ից ավելի պետությունների մարզիկների շարքերում որպես լավագույն մարզիկներ։ Նրանք պատվով ներկայացրեցին Հայաստանը Հունաստանում։ Մարզիչ Արայիկ Սարգսյանը գոհ է իր մարզիկների արձանագրածցուցանիշներից։ 8 տարի է Հայաստանի հավաքական աշխարհի առաջնության ոչինչ չի մասնակցել։ Մենք առաջին անգամ այս 8 տարվա մեջ մեր թիմն է, որ մասնակցում, ասենք, Հայաստան ենք ներկայացնում աշխարհի առաջնությանը, ոչ մեր մասպետի գլխավորությամբ։ 8 տարուց հետո, միջումից հետո, ասենք, մեկնել ենք, ճիշտ է, շատ դժվար էր այն առաջի պահերը, բան։ Արայիկ Սարգսյանը դժգոհ է հատկապես մրցավարական կազմի աշխատանքից։ Ավետիսյան Արայիկը մի քիչ այդ եզրափակիչը մի քիչ լավ չի աշխատել, բայց այդ նույն ուկրաինացուն, ասենք, ինքը այս Եվրոպա առաջնության ժամանակ հաղթել էր, դե ոչ իման չկար, ուղղակի ես իմ հոգնել էր, ինչ է, ես չգիտեմ, ոչ իմ չստացվեց, են չերեզ նիմագում, որ ասում ենք իրանց, որ աշխատեն, հետ հետ նույն չերեզ նիմագում էր, մրցավարները դե պարտադի հետ հույներ էին, ճիշտ այն անգլացիք, ասեք են, ամերիկացիք, նորմալ, ասենք, իրական սուբյեկտ են, մրցավարներ են, էլի, հա, իսկ այդ նույն հույներ, հետ հետ ոնց որ գիտեք, ոնց որ ես չգիտեմ, էլի, ասենք, սենց ասեմ, էլի, որ հասկանաք, ամեն մի պետություն, որտեղ հաշեց աշխարհ առաջնությանը ստացվում, ասենք մրցավարական կազմը այնտեղ շատ է, մեր տեղի մրցավարներն են, էլի։ Այս անգամ թե ես չգիտեմ ոնց էին դրանք քնել, լավ չէին քնել, շատ գիտեմ, բաբշե շատ, մեկ երբ չի, առաջ անգամ, էլի, ես չգիտեմ, չի մար, էլի, ասենք, մեր տղաները ընդհենց, դաժե ես է Գյուլբուդաղյան Վաչեի մենամարտը, կիսաեզրափակիչում, գերմանացում, կա տեսաժապավեն, էլի, իրոք հաղթել, այն հափողոցայի մարդներ, որ ցույց ես տալի, ասում ախպեր, ես ամոթել է, էլի, գլխավոր մրցավար ամերիկացի էր, գլխավոր մրցավար չէ, ռեֆերին, էլի, մեջի ասի, երկու կողմից հույներ էին, մի կողմը, ասենք, ուկրաինացի էր, ինքներն են հաշվիչ ուներ հարվածային այդ հաշվիչ բաներով էր աշխատում, ապացուցեց, որ նայեք Վաչիկի, ասենք, այդ մենամարտ այդ նեմեցի հետ, 24-12 օգուտ մեզ, խաղը տվել են նրան։ Դե ինչ վերաբերում, ասենք, Ռուբենին, Սարգսյան Ռուբենին, Ռուբենին մալադեց, Ռուբենը 2 անգամ Հայաստան աշխատել, 2 անգամ էլ Հայաստանի չեմպիոն, դա շատ դժվար իր համար, որ աշխատում էր լայթ քիք կոնտակտ, դա կաձին լայթ, ասենք, նենի K1 լայթ, շատ դժվար էր, դե, բայց մալադեց, հաղթահարեց, էլի կիսաեզրափակիչը մի քիչ համահանեցին, դեղ մրցենքն էլ Ուկրաինայի մրցավար էր արդեն։ Ինչ վերաբերում է Ալավերդյանն էլ հալո, մալադեց, էլի նույն տղաները 2-2 մենամարտներ հաղթել են, մենամարտ ուղղակի կիսաեզրափակիչը ոնց որ մի քիչ նենց ասենք ավելի ուժեղ սապյարնիկներին։ Բացի վաստակած մեդալներից ու պատվոգրերից մարզիկներին շնորհավորեց նաև Հայաստանի քիկբոքսի ֆեդերացիան։ Ֆեդերացիայի նախագահը շնորհակալագրով պարգևատրեց Սյունիքի մարզպետ Վահե Հակոբյանին քիկբոքսի Գարեգին Նժդեհի անվանակում բինաջակցելու և հովանավորելու համար։ Մեր ֆեդերացիայի մեր եկանք տղաներին ընդունեցին լավ ձևի, ասենք, նեղ մեր ամբողջ ֆեդերացիան էլ ենք անուր ախեր, որ ասենք տեսան, ռեզուլտատը մարդիկ էլ հասկացան, հետև սաղ, ասենք, հասկացող դեղ քիկբոքսի մասնագետները, սաղ էլ հասկացան, որ թե գլխավոր մրցավարը, թե փոխնախագանները, թե նախագահան, թե աշխատակազմի ղեկավարները,
Vreau să vă arăt că am uitat să doar aici am masnăcți necoi scansiri un arciun care e la arciun care e încasel. Bolor tu nu ne ricomit, bolori comit, mer timi, mer la vă țanca tu ne ricomit, mer șați noi calciune că nu voi palon acopianin. Țanca nu mergeți martul miștire, miștire asem, ia gorzere, mer la geoțiun. Lăsene în casă în fotbol, în masină, în fotbol, în dehat, în iogurt, în bani, ala la maradet. Acum vă pătrastvume masnăcțel septembrie în Caianalic Evropai Gavati Aracnuțeană. Mingeait Batumium, Tericunena, Marzakan, Hava, Kayastani, Hava, Kakani, Masnăcțuțeam. Arcevume naiev, Ashari, Gavati Aracnuțeană.